Իմ գեղեցկությունը Նոեմբերի 26 Մարգարեն կանխավ հայտնեց ճշմարտությունը իմ այս խոսքի Ով որ ականջ ունի լսելու թող լսի Ինչպես եւ այն մյուս խոսքը Ով որ աչքեր ունի տեսնելու թող տեսնի Սահմանված էր որ Աստված ծնվեր երկրի վրա Սակայն սահմանված չէր որ նա իբրև բնակարան ունենար շատ գեղեցիկ մի մարմին որպես իմ արդիկ հավատան եւ հետեւեն իրեն իր կերպարանքի գեղեցկության համար Ոչ, սահմանված էր, որ նա լիներ մեկը, որին աշխարը արհամարեր։ Սակայն տեսնող աչքի համար այդ մարմնի մեջ բնակվող հոգին այնքան գեղեցիկ պիտի լիներ, որ որևէ բանի հետ համեմատել իսկ չլիներ։ Այնուհանդերձ, երբ տեսանք նրան, չուներ նա այն գեղեցկությունը, որ ցանկալի լիներ։ Աղոտ քարեք, որ ունենաք այդ տեսնող աչքը, որպեսզի կարողանաք տեսնել գեղեցկությունը իմ նկարագրի, իմ հոգու։ Ավելին, Ինչպես որ հավատով տեսնվեց աստվածային գեղեցկությունը նրա, ով ձև կանվայելչություն չուներ, այդպես էլ դուք աղոթեք, որ ունենաք հավատի այդ տեսողությունը ճանաչելու գեղեցկությունը իմ սիրո, որ երևում է ձեր հանդեպ ունեցած իմ վերաբերմունքից ու գործերից, մինչև որ դուք հավատի աչքերով իզորու լինեք տեսնելու այն ամենը, որ ցանկալի է տեսնել իր մեջ, այն ամենը, որ աշխարը փորձեց տգեղացնել անգթությամբ ու կոպտությամբ։ Այո, ճանաչեք ինձ։ Խոսեք ինձ հետ, զրուցեք ինձ հետ, թույլ տվեք, որ խոսեմ ձեզ հետ, որպեսզի կարողանամ ձեր սիրող սրտերին պարզ ու հստակ դարձնել, ինչ որ այժմ թվում է անհասկանալի ու աննպատակ։ Նաև այս, կերպարանք ու վայելչություն չուներ։